Նշան Մալխասյանը, կներեք, պետք է ասեմ, որ նախ, եթե չեմ սխալվում, եռամարտի, strongman ու նմանատիպ այդ ֆիթնես մրցաշարերի աշխարհի հնգակի չեմպիոն է, Եվրոպայի եռակի չեմպիոն, Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ցուցակով պատգամավորության թեկնածու, Քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ, կենտրոն տարածքային կառույցի անդամ, մի խոսքով ու մի շարք երևի Հայաստանի Հանրապետության լավագույն մարզիչներից մեկն է, այո, ունեմ անձնական հարաբերություն։ Չէ, կներեք, ինձ թվում է շատ տրամաբանական էր ու ինձնից պարտադիր չէր, որ ինչ-որ բան լինի։ Պարոն հարցում է, դուք արդեն օրինական եք մարզում այնտեղ, մինչ այդ ամեն ինչ անօրինական էր։ Կներեք, իսկ այդ գործը նոր կա այդ շենքի հետ կապված։ Բայց ինչու՞։ Չէ, իսկ այդ շենքը նոր կար, բայց հիմա հիշեցին, այդ գործը վաղուց կար, չէ, սխալ եք հիշում, կար, կար, մշտապես կար։ Առնվազն քաղաքապետարանում այդ գործը վաղուց կար, բայց ես մանրամասներին ընդհանրապես չեմ տիրապետում։ Որ երբ չէր ցուցաբերում, օրինակ, իսկ։ Օրինակ 21 թվականին չէր ցուցաբերում, 21 թվականին չէր մասնակցել։ Չէ, 21-ին մասնակցել էր, չէ, բայց այդ ձեր ասած լոգիկան քանդվում է 21-ով։ Ուղղակի ինքը այն ժամանակ ինքը դուրս չէր եկել քարոզարշավի պասիվ, այսինքն ինքը հավակնություններ կարծես թե չուներ, իսկ ես Ոնց չուներ, ակտիվ դուրս էր եկել, ակտիվ քարոզարշավ էր անում, ինչ ա նշանակում։ Բայց փաստացի 5 տարի ընթացք չի տրվել։ Ջան, կներեք էլի, հիմա այդ գործը կար թե չկար, հիմա նկատի ունեք տեղի ունեցածը ապօրինի ա թե ապօրինի չի, այդ եք հարցնում։ Գնացեք նայեք, ստուգեք այդ շենքի փաստաթղթերը, եթե գտնում եք, որ ապօրինի ա տեղի ունեցածը, ես չեմ կարող այդ մանրամասներին պատասխանել, քանի որ չեմ տիրապետում դրա փաստաթղթային բազան։